Բարձրաց եթերում լրազումն է այսօր իմ գործընկեր Դերենիկ Մալխասյանի հետ զրուցելու եմ Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանի լիազորությունները սառեցնելու օրինական հիմքերի մասին, ինչպես նաև անդրադառնալու ենք վարչապետ Տիգրան Սարգսյանի դատախազություն դիմելու վերաբերյալ մի քանի մանրամասնությունների, կբացատրի Դերենիկը։ Դերենիկ, Սուրիկ Խաչատրյանը հունիսի 1-ին տեղի ունեցած ողբերգական դեպքերից հետո ներողություն խնդրեց, ցավ հայտնեց և հայտարարեց, որ իր լիազորությունը ժամանակավորապես վայր է դնում, մինչև որ տեղի կունենա նախաքննություն, հետաքննություն, կբացահայտվեն մեղավորները։ Բայց օրենսդրությամբ չի կարգավորվում դաշտը, այսինքն մարզպետը իրավունք չունի իր լիազորությունները սառեցնել, այն կամ հրաժարական է տալիս կամ հեռացվում է աշխատանքից, սառեցում չկա և կառավարությունը առ այսօր որևէ բացատրություն պաշտոնական հանդես չի եկել որևէ բացատրության։ Տեսեք, չլինելով իրավաբան, բայց այնուամենայնիվ Պաշտոնյանների հետ կապված այդ գործընթացներին գոնե իրավական առումով մի փոքր տեղյակ եմ, բայց այդ եղան մի քանի իրավաբանների դիտարկումներ, իրոք Սուրիկ Խաչատրյանի կողմից այսպես լիազորությունները վայր դնելը դա նոնսենս է իրավաբանական առումով և մարազմ ես կասեի, քանի որ սահմանադրությամբ նախատեսված չէ լիազորությունները սառեցնել։ Սահմանադրությամբ կամ հրաժարական ես տալիս կամ գնում ես արձակուրդ։ Ընտրությունների ընթացքում, հատկապես նա պարլամենտական ընտրությունների ժամանակ, շատ մարզպետներ Հայաստանի Հանրապետության ձևակերպում էին արձակուրդ, որպեսզի մասնակցեն այդ քարոզարշավին հիմնական իշխանությունների կողմից։ Այսինքն այդ գործընթացը կա, ուղղակի արձակուրդը չպետք է շփոթել, ասենք, բանի հետ, լիազորությունները սառեցնելու հետ։ Իմ կարծիքով դա այդ ձևակերպումը շատ միտումնավոր է ընտրված և դիտավորյալ, որպեսզի հասարակության մեջ այսպես հակասություններ առաջանա ընկալումների առումով, այնպեսի ընկալում ձևավորվի, որ Սուրիկ Խաչատրյան այդ դեպքերից հետո հրաժարական է տվել։ Ի դեպի, երբ այդ սառեցման մասին հայտարարություն արեց Ռուբեն Հայրապետյանի ոճով Սուրիկ Խաչատրյանը, շատ լրատվական կայքեր Facebook-ում այսպես մի հրավառություն էր էմոցիաների, որ տեսեք Սուրիկ Խաչատրյանը հրաժարական է տվել և շատերի մոտ այդ ընկալումն է, որ հրաժարական է տվել, սակայն այդպես չի։ Սուրիկ Խաչատրյան ես կարծում եմ, որ կձևակերպեն արձակուրդ մեկ ամիս վճարովի, հետո եթե նախաքննությունը երկարաձգվի, դատավարությունը երկարաձգվի, իր հաշվին կարող է շարունակել այդպես արձակուրդում գտնվել, եթե չեմ սխալվում, 1 տարի, իրավաբանների ես կարծիքն եմ ասում։ Սակայն այստեղ մեկ նրբերանգի ես կուզենայի անդրադառնալ, իր հայտարարության մեջ Սուրիկ Խաչատրյանը նշում է, որ խորհրդակցելով վերադասի հետ, այդ վերադասը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը, կառավարությունը, սակայն, որևէ կերպ չի մեկնաբանում Սուրիկ Խաչատրյանի այդ վայրի վերումները պաշտոնի հետ կապված։ Ինչը ենթադրել է տալիս, որ Սուրիկ Խաչատրյանի այդ որոշումը կայացվել է այլ վերադասի, այսպես իսկական վերադասի, ոչ թե իրավական վերադասի հետ խորհրդակցության արդյունքում, ձևակերպել է մի հում տեքստ իրավաբանական տեսակետից անգրագետ, հիմա փորձում է այդ ամեն ինչի միջից դուրս գալ։ Տերնիկ, հունիսի 1-ից հետո շրջանառվող նյութերի մեջ էր հետևյալ տեսակետը, որ նախագահ Սերժ Սարգսյանը սկսել է ազատվել քրեական անցյալ ունեցող մարզպետներից, քաղաքապետերից, մեկը Գյումրիի քաղաքապետ Վարդան Ղուկասյանն է, մյուսը Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանն է։ Իմիջիայլոց Սուրիկ Խաչատրյանն այն մարզպետներից էր, ով խորհրդարանական և նախագահական ընտրությունների ժամանակ մեծ թվով ձայներ բերեց հանրապետական կուսակցությանը, որքանով հավանական է, հա, այս տեսակետը, որ Սերժ Սարգսյանը որոշել է ազատվել և նրանց փոխարինել ավելի երիտասարդ և կրթություն ստացած հանրապետականներով։ Տես արփի, բարձրագույն կրթություն կներ, արդարություն տենչող հասարակության համար ականջ կլիներ, որ ասեի, իրոք Սերժ Սարգսյանը, ես էլ կուզենայի, որ այդպես լիներ, փորձում է ազատվել քրեական անցյալ ունեցող այդ, չասեմ օլիգարխ, այլ ինչ-որ քրեական չինովնիկական տարերից, այդպիսի բանը սակայն իրականում չկա։ Ինչ եք կարծում, եթե Սուրիկ Խաչատրյանի տան դիմաց չսպանվեր այդ փոխգնդապետի եղբայրը, փոխգնդապետը չվիրավորվեր, Սուրիկ Խաչատրյանը հրաժարական կտար, խիստ կասկածում եմ, քանի որ ընդամենը մի քանի շաբաթ առաջ նա մարտական երկրորդ աստիճանի մարտական խաչ ստացավ,
շքանշան։ Այսինքն շքանշան տալուց հետո չեմ մտածում, որ Սերժ Սարգսյանը պետք է Սուրիկ Խաչատրյանին առանց առիթի կամ առանց պատճառի ստիպել հրաժարական տալ։ Վարդան Ղուկասյանի դեպքը բոլորովին այլ է, քանի որ Վարդան Ղուկասյանը Վարդան Ղուկասյանի օգտակար գործողության գործակից իշխանություններին ծառայելու վերջին շրջանում շատ էր ընկել։ Ի տարբերություն Սուրիկ Խաչատրյանի։ Եվ Վարդան Ղուկասյանին այդպես պատժելնել է, պատժել ձևակերպում օգտագործել այս առումով բավականին այսպես միտումնավոր է արվում, որովհետև Սերժ Սարգսյանը որևէ մեկին չի պաշել, ինչ է, ասենք, թույլ չտալ առաջադրվել Գյումրու քաղաքապետի աթոռին, դա պատիժ է կոչվում, իհարկե ոչ, նա շարունակում է վայելել այն հարստությունը, որը կուտակել է, ասենք, այդ տարիների ընթացքում, նույնը Սուրիկ Խաչատրյանի առումով կլինի, այսօր զինդատախազը հայտարարել է, որ Սուրիկ Խաչատրյանը չի միջամտել այդ իրադարձություններին, կրակոցներին, ինչը ենթադրել է տալիս, որ նույնիսկ տարածքում չի եղել, ինչը ենթադրել է տալիս, որ Սուրիկ Խաչատրյանին պետք է ուղղակի Եթել եմ կասկածում, բայց ամեն դեպքում դա մաքսիմումն է, որ ակնկալում եմ Սերժ Սարգսյանից, նա ստիպելու է Սուրիկ Խաչատրյան հրաժարական տամ վարսպետի պաշտոնից, տղան մի քանի տարի կամ կնստի բանդում, կամ չի նստի, կասկածելի է, եթե նստի, ապա լյուքս պայմաններով, ինչպես դա եղավ նույն Վարդան Ղուկասյանի հետ կապված, այսինքն դեպքերը նման են և տարբեր են, սակայն դրամաբանությունը նույն է, Սերժ Սարգսյանը այդպիսի մարդկանց զոհելով փորձում է վարքանիշ ձեռք բերել, քաղաքական դիվիդենդներ ձեռք բերել, որ պայքարում է ապօրինությունների դեմ։ Զոհելը չակերտավոր եմ ես այստեղ, պաշտոնանք է անում, ուղղակի դա ներկայացնում է զոհել, պատիժ եւ այլն եւ այլն։ Այստեղ մի հետաքրքիր փաստ բերեմ, հիմա շատ իշխանությանը մոտ կանգնած սպասարկումներ, PR-շիկներ եւ այլն, հատկապես սոցիալական ցանցերում զարմանում եմ, թե այդ ինչպես Սուրիկ Խաչատրյանը սպանություն կատարել, Սուրիկ Խաչատրյանի տան մոտ սպանություն կատարվեց, այդ ինչ ապօրինություն է եւ այլն եւ այլն։ Այսօր թերթերից մեկում կարդացի, որ Սուրիկ Խաչատրյանի պաշտոնավարման ամբողջ ընթացքում նրա կողմից կատարված ապօրինությունների, հանցանքների եւ այլնի վերաբերյալ եղել է 800 հրապարակում, որոնց մեծ մասը կարող էր դիտվել որպես հաղորդում հանցագործության մասին։ Հասկանում ենք, իշխանությունը լավ էր տեղյակ էր, որ Սուրիկ Խաչատրյանը իր գործունեության մեջ միշտ էլ ապօրինություններ է տեղի կատարել և զորոյական ռեակցիա։ Հիմա բերեք հասկանանք, թե իշխանության մեջ քանի Սուրիկ Խաչատրյաններ և Վարդան Ղուկասյաններ կան։ Մատները ուղղակի հնարավորություն չեն տա հաշվելու, թե Սուրիկ Խաչատրյանի նման այսպես կրիմինալ մտածելակերպով, կրիմինալ գործունեությամբ քանի իշխանությանը մոտ կանգնած գործիչ, չինովնիկ և այլ կարգավիճակ ունեցող մարդիկ կան, դրանք շատ են։ Հետևաբար, եթե Սերժ Սարգսյանը այդպես փորձում է պայքարել այդ տարերի դեմ, մենք ամեն օր պետք է տեսնենք այդ արդյունքները, ոչ թե էպիզոդիկ ինչ-որ դեպքեր օգտագործելով փորձում է ստեղծել արդարադատ Սերժ Սարգսյանի կերպար։ Արդարադատության մասին Հայաստանում խոսել մի քիչ շատ բարդ է, ոչ թե մի քիչ, արդարադատության համակարգը կարծես թե ամբողջությամբ դեգրադացվել է, ինչի մասին խոսում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանի վերաբերյալ հետքի օրերս կատարած հրապարակումը, որտեղ խոսվում էր վարչապետի օֆշորում գրանցված ընկերության, խոշոր ընկերությունում բաժնետեր լինելու և փողեր յուրացնելու մասին, ինչից հետո մի քանի օր հետո վարչապետ Տիգրան Սարգսյանը դիմել է Հայաստանի Հանրապետության դատախազություն, պարզելու թե ինչպես է պատահել, որ իր անունը հայտնվել է օֆշորում, դերնիկ այս մասին։ Տեսեք, սա ես ինչ-որ տեղ կկապեի նաև Սուրիկ Խաչատրյանի իրադարձությունների հետ, Սուրիկ Խաչատրյանի հետ կատարված իրադարձությունը շատ տեղին էր ուղղակի զուգադիպել է, ես այստեղ չեմ կարծում, որ միտումնավոր մարդ են սպանել, որպեսզի հանրության ուշադրությունը շեղեն Տիգրան Սարգսյանի շուրջ այսպես օֆշորային թեմաներից։ Խնդիրը հետևյալումն է, վարչապետի նկատմամբ հետք լրատվական կայքը ներկայացնում է ըստեղության մեղադրանք, որ Հայաստանի Հանրապետության երրորդ դեմքը Տիգրան Սարգսյանը օֆշորում կազմակերպություն ունի իր անունով գրանցված, որը օգտագործել է փողեր լվանալու ֆինանսական խարդախությունների և նմանատիպ այլ հանցագործությունների համար։
Եվ հետաքրքիր է, տեսեք, Տիգրան Սարգսյանը դիմում է դատախազություն ոչ թե հետք ԵՄ-ին պատասխանատվության ենթարկելու համար այն առումով, որ նա զրպարտել է Տիգրան Սարգսյանին, այլ փորձում է պարզել, թե ով է գրանցել իր անունով այդպիսի մի կազմակերպություն, ինչ զուգ է հաշվի համարին փոխանցել 10 միլիոն դոլար։ Այո, եւ հետաքրքիր է, թե այդ ինչպիսի զուգադիպությամբ այդ կազմակերպության այսպես համահեղինակները հանդիսանում են նույն Նավասարդ Կճոյանը, այն բիզնեսմենը Արա Սարգսյան, եթե չեմ սխալվում, կարող է սխալվեմ ամեն դեպքում, լավ չեմ հիշում, այդ գործարարը, ովքեր անմիջական մամուլում դեռ վաղ էր եղել հայ այդպիսի հրապարակում, որ անմիջական ներգրավվածություն է ունեցել այդ մարդը Փայլակ Հայրապետյանի սննկացման գործում, տեղի ունեցել ֆինանսական խարդախություն, այդ ինչպիսի պատահական զուգադիպությամբ այդ երեքն էլ հայտնվեցին նույն կազմակերպության, օֆշորային կազմակերպության համահեղինակներից հանցում։ Եվ երկրորդ հանգամանքը կա այստեղ Տիգրան Սարգսյանի հետ կապված, հատկապես իրավապահ համակարգի արձագանքի առումով, տեսեք, իրավապահ համակարգը, նույն ՀՀ գլխավոր դատախազությունը, ազգային անվտանգության ծառայությունը հրապարակումից հետո պարտավոր էին անմիջապես քրեական գործ հարուցել, պարզելու համար, թե արդյոք հետքի հրապարակումը համապատասխանում է իրականությանը, արդյոք վարչապետ Տիգրան Սարգսյանը զբաղվում է խարդախություններով, օֆշորային ընկերություններով և փողերի լվացմամբ։ Սակայն գլխավոր դատախազությունը, ազգային անվտանգության ծառայությունը այստեղ քնած էին ուխտի ականջում և որևէ գործողություն չէին ձեռնարկում, քանի որ հրահանգ չկար նույն Բաղրամյան 26-ից, որպեսզի զբաղվեն Տիգրան Սարգսյանի մութ անցյալով։ Եթե հրահանգ լիներ, մենք տեսել ենք, թե ինչպես են հրահանգները լինում, ինչպես են իրենք հետաքրքրվում այլ դեպքերով, որտեղ իրականում չկա փողերի լվացում, բայց իրենք փորձում են գտնել, այստեղ Սերժ Սարգսյանի կողմից հատվածական արդարադատություն կիրառելու պրակտիկան է։ Արդարադատությունը վերահսկվում է մեկ կենտրոնից և այդ կենտրոնը ընդրողաբար փորձում է արդարադատություն հայաստատել մեկ Սյունիքում, մեկ, չգիտեմ, այլտեղ, իսկ երբ որ կառավարության շենքում պետք չէ արդարադատություն հաստատել, նրանք մոռանում են այդ մասին։ Շնորհակալություն Դերենիկ մեկնաբանությունների համար, շնորհակալություն, նաև ձեզ, շարունակեք հետևել Սիվիլնետին։